Շահումյանի շրջանը ներկայացնում է ականաբերդ համայնքը, դպրոցը, որը բազմիցս մասնակցել է նման միջոցառումների, մրցումների, սպարտակիադաների։ Ասել ենք, այո, ունենք նաև երկրորդ տեղը հանրապետական, բայց այս վերջին տարիներին նահանջ է, ինչպես նկատվում է, բայց հուսով ենք այս տարի առաջընթաց կլինի։ Մենք համարյա ամեն օր անց ենք կացնում պարապմունքներ, միջոցառումներ, ընկերական հանդիպումներ, երիտասարդների հետ, կողքի գյուղերի հետ և լավ արդյունքներ են տալիս։ Երեխաները լավ պարապմունքներ են հասկացրել, մարզական վիճակում են, դե սպորտային հաջողություն եթե լինի, ելի ինչ-որ մրցանակային դիակ կգրավենք։